Ընտրողը կարող է տարբեր հանգամանքներով կաշկանդված լինել, չգիտեմ, ստիպված լինել կաշառք վերցնել, որի մասին չի կարող բարձրաձայնել, ինչ որ այլ ձևերով կարող է կաշկանդված լինել, բայց քվեախցում նա կարող է գաղտնի քվեարկություն կատարել, ունի այդ հնարավորությունը, եւ վերահսկողի ներկայությունը այստեղ այն հիմնական երաշխիքներից մեկն է, որ ընտրողը կատարի իր գաղտնի քվեարկությունը։ 2015 թվականի սահմանադրական հանրակրվեից հետո Հայաստանում կառավարման համակարգը փոխվեց, եւ հիմա մենք ունենք խորհրդարանական հանրապետություն։ Ինչ էական փոփոխություն տեղի ունեցավ 2018 թվականից հետո երկրի առաջին դեմքը այլևս նախագահը չի լինելու։ Լինելու է վարչապետը, ով նշանակելու է նախարարներ եւ կառավարելու է երկիրը։ Իսկ վարչապետին նշանակելու է ազգային ժողովում մեծամասնություն ունեցող ուժը։ Հիմա գալիք ընտրություններում քաղաքացիները ընտրելու են թե ով է մեծամասնություն ունենալու ազգային ժողովում եւ ով է նշանակելու վարչապետ։ Ըստ էության, սա նշանակում է, որ առաջիկա 5 տարիների ընթացքում լինելու է այս ընտրությունը, լինելու է միակ հնարավորությունը ընտրական ճանապարով որոշելու, թե ով է լինելու երկրի ղեկավարը։ Այս ընտրությունները հավասարազոր են նախագահական ընտրություններին։ Առաջին փոփոխությունը, որ կտեսնի ընտրողը ընտրատեղամասում, էլեկտրոնային սարքավորումներն են։ Այդ սարքավորումների մեջ ներբեռնված են ընտրողների ցուցակները։ Նախկինում հանձնաժողովի անդամները թույլ են տվել, որ ինչ որ մարդիկ գան, գրանցվեն բացակաների փոխարեն եւ քվեարկեն։ Եթե էլեկտրոնային գրանցման սարքը անխափան աշխատի, ապա կկանխվի կեղծարարությունը հանձնաժողովի անդամի կողմից, որովհետև սարքը ընտրողին գրանցում է միայն մեկ անգամ, ամեն ընտրողին ինքը գրանցում է մեկ անգամ, եւ այլևս հնարավոր չէ, որ անձը մի քանի անգամ գա ընտրատեղամաս եւ ուրիշի փոխարեն հնարավորություն ունենա գրանցվել եւ քվեարկել։ Ընտրողների ստորագրված ցուցակները նախկինում չէին հրապարակվում, հիմա արդեն հրապարակվելու են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում համապատասխան բաժին է լինելու, որտեղ բոլոր ցուցակները սկանավորված տարբերակով հրապարակվելու են, եւ այս պարագայում արդեն Հայաստանից բացակամարդիկ կարող են հավաստիանալ, որ իրենց փոխարեն քվեարկություն չի եղել, կամ եթե եղել է, դրա մասին արդեն հայտնեն ոստիկանությանը։ Եթե ընտրողին չեն տրամադրել 9 հատ քվեաթերթիկ, ապա դա խախտում է, եւ վերահսկողը, դիտորդը կամ վստահված անձը պետք է բարձրաձայնի դրա մասին եւ կանխվի այդ խախտումը։ Ընտրողը պետք է ստանա 9 քվեաթերթիկ, նույնիսկ եթե նա հրաժարվում է դրանցից մեկը վերցնել, նա իրավունք չունի, պետք է վերցնի իր հետ տանի քվեախոցիկ։ Այս ընտրության առանձնահատկությունն այն է, որ ընտրողը քվեարկությունը կարող է կատարել պարզապես 9 քվեաթերթիկներից ընտրելով միայն մեկը, նույնիսկ առանց նշում անելով այս քվեաթերթիկի վրա, եթե նա վերցնի եւ դնի ծրարի մեջ, կհամարվի, որ ինքը ընտրել է այդ ուժին։ Եթե ցանկանում է իր ձայնը տալ նաեւ իր ընտրատարածքի թե իր ընտրատարածքում տվյալ կուսակցության կողմից առաջադրված թեկնածուներից որևէ մեկին, կարող է քվեաթերթիկի հակառակ կողմում նշում կատարել իր ցանկացած թեկնածուի օգտին։ Այդ դեպքում իր ձայնը կգնա համ կուսակցությանը, համ տվյալ թեկնածուին։ Քվեախցի ներսում մի դարակ է լինելու, տուփ է լինելու, որը նախատեսված է չօգտագործված ավելորդ քվեաթերթիկների համար, եւ չօգտագործված քվեաթերթիկները նա պետք է թողնի այդ տուփի մեջ։ Ընտրողը կարող է խափել ընտրակեղծարարին, կարող է չենթարկվել ընտրակեղծարարի հրահանգին։ Եթե կա մտավախություն, որ ընտրողը կարող է դուրս հանել 8 քվեաթերթիկ եւ դրանով բացառման կարգով բացահայտել իր քվեարկությունը, ապա նա կարող է քվեախցի ներսում գտնվող տուփից, որտեղ կան չօգտագործված եւ ավելորդ քվեաթերթիկներ, ընտրել իր ցանկացած քվեաթերթիկները եւ դուրս հանել։ Այսինքն, այդ չօգտագործված քվեաթերթիկները իրականում շատ լավ հնարավորություն են ընտրողի համար խուսափել, կատարել ընտրակեղծարարի հրահանգները։ Ինչ պիտի անեն վերահսկողները։ Լավ, իրենք պարբերաբար, երբ որ քվեախցում մարդ չկա, իրենք պարբերաբար պետք է մոտենան եւ հավաստիանան, որ այդտեղ կան չօգտագործված քվեաթերթիկներ։
օրենքը ասում է, որ եթե մարդը օգնության կարիք ունի, ապա նրան կարող են օգնել քվեախցում, օգնել կատարել քվեարկություն։ Հիմա դա շատ արատավոր պրակտիկա է, արդեն վաղուց կիրառվում է ընտրությունների ժամանակ, երբ քվեարկողը արդեն իսկ իր օգնողի հետ է գալիս քվեարկության։ Բնականաբար այդ մարդիկ, որպես կանոն, տարեց մարդիկ են, և դա պատրվակ է, որպիսի իրենց փոխարեն քվեախցում ինչ-որ մեկ ուրիշը, օգնողը, կատարի քվեարկություն։ Եթե ինչ-որ մեկը օգնել է ընտրողին, ապա նրա տվյալները պետք է գրանցվեն գրանցամատյանում, և նա այլևս որևէ մեկին օգնելու իրավունք չպետք է ունենա։ Վերահսկողի խնդիրն է հետևել, որ արդեն օգնած մարդը որևէ մեկին այլևս չկարողանա օգնել։ Նախ այդ օգնողն էլ պետք է անպայման գրանցված լինի այդ ընտրատեղամասի ընտրողների ցուցակում, և չի կարող ուրիշ ընտրատեղամասում գտնվել։ Եթե մինչև հիմա կան ընտրողներ, ովքեր մտածում են, որ գրիչի ծայրին կամերա կա և իրանց ընտրությունը վերահսկվում է, ապա հիմա էլ կարող են ասել, որ ընտրատեղամասում տեսախցիկ կա և ինձ համար տեսանելի է քո ընտրությունը, մինչդեռ տեսախցիկը լինելու է շատ հեռու քվեախցից, ընդհանրապես երևալու է միայն քվեարկության սենյակը, այլ ոչ թե ընտրողի քվեարկությունը։